Կներեք, այդ գործերը քրեական վարույթ նախաձեռնվել են քննչական կոմիտեի տիրույթում։ Հիմա դուք գնում եք հակակոռուպցիոն կոմիտե, որ ի՞նչ պահանջներ ներկայացնեք այդ մարմնից, եթե քրեական վարույթը քննչական կոմիտեում է ներկայացված։ Քրեական վարույթը ներկայացված է քննչական կոմիտեում այն հիմքով, որ գոյություն ունի ոչ օրինաչափ եւ ապօրինի վարկային պայմանագիր, որը կարվել է, այսպես ասած, անմեղ քաղաքացու գլխին, հա, այս հիմքով է քրեական վարույթը նախաձեռնվել եւ քրեական վարույթի շրջանակներում փնտրվում է զեղծարարը, որպեսզի կանգնի դատարանի առաջ եւ դրանով իսկ պայմանավորված բանկը պետք է այդ պահանջները ներկայացնի այն քաղաքացուն, ումը ինքը փաստացի վարկ ա տրամադրել։ Այս տրամաբանության շրջանակներում է քրեական քննչական կոմիտեն աշխատելու եւ մենք դրանից ավելին ուղղակի նրանցից պահանջել չենք կարող։ Իրենց լիազորությունները նրանք չեն կարող գերազանցել։ Հակակոռուպցիոն կոմիտեից պահանջելու ենք ուսումնասիրել Մարտին Գալստյանի արած հայտարարությունները, արդյոք մարդը շահագրգռվածություն չի ունեցել, արդյոք մարդը բանկերի կողմից այլ կերպ ասած կաշկանդվածություն չի ունեցել։ Այս ու նմանատիպ մենք կասկածներ ունենք, մենք հարցեր ունենք, որ պետք է գնանք սրանով։ Սա հակակոռուպցիոն կոմիտեի պարտավորությունների տիրույթում է։ Իսկ դուք ո՞նց եք գնահատում կոնկրետ քննչական կոմիտեի գործունեությունը այս նախաձեռնված քրեական վարույթների շրջանակում։ Դանդաղ են աշխատում, լավ են աշխատում, ինչ խնդիրներ կան։ Քաղաքացիները բնականաբար անհամբեր են, որովհետև քաղաքացիների նկատմամբ կան պահանջներ, քաղաքացիների նկատմամբ կան ճնշումներ, հոգեբանական բռնություն նաև կա քաղաքացիների նկատմամբ, դրա ոչ, բանկերի կողմից իհարկե։ Դրա հետևանքով քաղաքացիները ակնկալում են շուտափույթ քրեական գործի լուծում, ինչը բոլորի ցանկությունն է, եւ ես կարծում եմ նաև քննչական կոմիտեի ցանկությունն է, բայց քանի որ այստեղ մենք գործ ունենք բարդ, հա, կիբեր հանցագործությունների հետ մենք գործ ունենք, ես չեմ կարծում, որ այդ քրեական գործերը շուտ լուծում կստանան, ուղղակի քաղաքացիների ակնկալիքները ավելին է, քան իրականության մեջ կարող է տեղավորվել։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ, որ խոսեք այն մասով, որ հայտարարվել է, որ ձեր նկատմամբ պահանջները կասեցվել են, հա։ Կամ կասեցվել չէ, սառեցվել են։ Հիմա ում նկատմամբ ի՞նչն է սառեցվել, ով կմոտենա։